արբոլունը հումախար։ Իս տրակտորին թելիպի ռատ ույլադգաս մինդոշի։ Զարալի մաք, զարալի։ Արմա ինտերեսևս մեկ ուբարով, սա էրտոտ արմա ինտերեսևս։ Հալ ունդա մի բիղլով։ Դու արադա զարալ չեն անազգա ուրեմ։ Հայլա պրծա գարտույթ։ Հումակնի սեմի։ Շեմոտի, շեմոտի։ Գաչերդի։ Ես ռայալիս, կոմշի, սա ուկ է տեսու կոմշի, կոմշի մու գիտան է բատոնով, ձալի ենգ եմ ռիելիա, կալբատոնս տեսլվի ադամյանի դան չեմ ուակս, չեմ ի խելիտ դավ գրիպ է, ամետո մի գորոմ ծոտա շեմ ու գրիանդա, այ, ես այխ է, ու գոյգավծ մինդ է, արա, կամո մարդու Դիդի գումշիա, ձալիան գիմրի իլիա, սակ մահոդրով իլիա։ Չակ բեջած չէ իզրադա։ Գեմրի էլիա, զալիան գեմրի էլիա, ասետ գեմրի էլ կոմշտն թել չուքորովաշի վերշեջամ, իսիր ասգետ պետամի ջերը, վախշամզ է ատ թխութմետ ասետ կոմշտրջամ, դը մուծ է լիսկի արմե բերեբա, ուր արմե իրտվա կոմշի ջամ է, դու գնեբավտ Երդի գիլոր աղիրս, որմուծ դատի գուրոշի, ողոնդ Ստամբուլջի ամիս պասի, որ նախևարալ իրամ դիադիս, գադազի դույս գամով պասի եմ ատևս մագրամ, սամի լիրացրում դատում այնց է գիտեպա, այի ասետի գումշիա, ավալիս գատեղթաս գումշի տաբիրեպ գապոր, Կոմշի տրոգոր ունդա դապարո, շերաչ գույդա խոմար չէ իշալ է, կարգի մեկ գոլմոց գալ է բագամովիչին է դա ուարի արգիտ խարի մագրամը, իսխոմ արմիտ գոմս, վալի դա էրից կամետքի, նացիլ նացիլ մայց դագի բրունը բինա, արամիս պատի է բարշի իզլեբա, բատոնոք թխով շենստին մուխլեպս է դավտ գեպի, վելապերս գեպից է բիվալս դագի բրունև, ես խում չեմի վալիա, արձ մեյար մի բրունև են վալևս, այ, ալելի ուկ է որի թույա մախըցներմ, սարադար մի բրունևս պուլս, շե Ձինդացվետիս այրտո ծերամոնի ասացխով են, ասեյա, Ձինդացվետիս, մարդալի է, ասբողջունդը չաղուտարոն ռիտուալի, սուպրազ էր ագիքն է բատ, սուպրազ է, ռուգրցվեցի է կատամի, պլավիտա, իդեմ վրամե խործիանի, ռատգան ասեյա, ասոր մոցտատի, որասի կատամի մայց դա ջիրդեպատ, դա խլովեպիտ ասի բավշի իկնելա, ատիմ շոբլեպին, ատես ավեպի, չենի խալխի սամբավի խոմիցի, ու պասոսաչ մել սբուզաբիվիտ դա եխվալի են խոլ Նախևորը չուքորովա չեմ գան գիտոլովս կատամս։ Մարդլա։ Հոդա իգարիս, կատմաց չեմ թանի գիտի, շենի վալիդան ատասլ իրաս մոգ եսնի, ոտխմոնց դեծ խրամետի ատասի դախջեմա։ Սերիոզ ուլատ։ Հատխմոնդա սերիոզ ուլատ։ Սոտատույնի գանձրի է գավորով, չեն պուլի արգակս, սամագերոտ, չես սածրը բլու բեպի գավս, չեն խոմի ամանը բիսմ տավարի տանաշեմ ծեխար, կատեմ սիկի գիտի սատա չեն մոգին դեպա, ահո, չեմ դանը գիտա, չենց մոգի բուլի դարճավի դա մեծ, տասե գավ